Եվ վերջին թեմայի մասին Հայաստանը տեղափոխվել ավտոսպորտի Եվրոպայում բազմաթիվ մրցանակների արժանացած Նիկոլա Մինասյանը։ Նրա նպատակն է զարգացնել ավտոսպորտը։ Նիկոլան առաջարկում է այն, ինչ հայ երիտասարդներն անում են գիշերը ամայի փողոցներում, փորձել անել ավելի արագ ու ավելի պրոֆեսիոնալ, հենց ավտոերթուղիներում։ Առաջարկն արդեն ուժի մեջ է։ Դրա հեղինակի հետ հանդիպել է Գրիգոր Ավետիսյանը։ Տասնիններորդ դարում բենզինի եւ մեքենաշինական արդյունաբերական բումը ստեղծեց նոր մարզաձև, որն ավելի ուշ անվանեցին ավտոսպորտ։ Ինչպես ցանկացած մարզաձև, այն սկսվեց բագերից, հետո ձևավորեց իր կանոնները, տեսակները ու դարձավ ակադեմիական։ Այսօր ավտոսպորտը ամենադիտարժան ու թանկ սպորտային միջոցառումներից է։ Մարզաձևի պիոնները ֆրանսիացիներն են։ 1887-ին Փարիզի արվարձաններում ֆրանսիացիները ավտոմեքենաներով ու մոտոցիկլներով ուղակի մրցում էին, պարզելու ով է ամենաարագընթացը։ Հետո արդեն մեքենաներն առանձնացան, ձևավորվեցին կանոններ ու մրցուղիներ, իսկ ավելի ուշ հատուկ մրցուղիների համար ստեղծվեցին հատուկ մեքենաներ։ Սկիզբ առավ կարտինգը, առաջին անգամ հարավային Կալիֆոռնիայում, հետո արդեն հասավ Եվրոպա և ԽՍՀՄ։ Կարտինգի ավտոմոբիլը կարտինգը ոմանց համար հոբի է, ոմանց համար մեծ ավտոսպորտում առաջին քայլերը անելու լավ միջոց։ Ահա հենց այսպիսի ավտոմեքենայով ֆրանսիայի ավտոարշավորդ Նիկոլա Մինասյանը մեծ ավտոսպորտում սկսեց իր կարիերան։ Ինչպես սկսեցիք ձեր մարզական կարիերան։ Բախտը ժպտաց ինձ, հայրս կարտինգի մեքենաներ ուներ, վարձով էր տալիս։ Ես սկզբում չէի մտածում մրցարշավոր դառնալ, պարզապես հաճույք էի ստանում վարելուց։ Նրա հաճախորդը մի օր փողի փոխարեն տվեց կարտինգի մեկ այլ, ավելի լավ մեքենա, եւ այդպես սկսվեց։ Ես մասնակցեցի մրցարշավների, հավթեցի մի քանիսում, հետո աշխատեցի եւ հիմա ձեր առջև կանգնած է պրոֆեսիոնալ արշավորդ։ Նիկոլան երբեք չի եղել Հայաստանում, հայերեն գրել, կարդալ, խոսել չգիտի, բայց մրցաշավների ժամանակ հիշեցնում է իր արմատների մասին։ Հանդես գալով համաշխարհային բազմաթիվ արենաներում, ֆրանսիայի ավտոարշավորդը հավատարիմ է մնացել իր ակունքներին։ Պարոն Մինասյան, ձեր սաղավարտը զարդարված է հայոց երագույնով։ Why? Ինչու? Because my father is Քանի որ հայրս հայ է, ազգանունը Մինասյան, պապերս հայեր են, գերդաստանը սերված է հայերից։ Ես ինձ հայ եմ զգում, ինչպես աշխարհի մյուս բոլոր հայերը։ Դա է պատճառը։ Իսկ աշխարհում շատ հայեր կան, գիտեք, ինչ ուզում է լինի, քեզ կապված է զգում հայկական արմատներիդ հետ։ Պրոֆեսիոնալ ավտոսպորտում հայ մարզիկներ եղել են, սակայն հայոց երագույնով հանդես եկող ավտոարշավորդներ չկան։ Այստեղ եմ, որպեսզի տեղի ֆեդերացիայի հետ փորձենք ավելի massայական դարձնել ավտոսպորտը Հայաստանում, եւ եթե կարիք լինի, որ հանդես գամ Հայաստանի դրոշի ներքո, ապա հաճույքով կանեմ դա։ Պետք է ունենալ հիմք կրթել երիտասարդ արշավորդներին, տղաներին ու աղջիկներին, չէ՞ որ սա մեծ սպորտ է բոլորի համար։ Երկար ժամանակ է պահանջվում, բայց եթե հենց հիմա սկսենք, միգուցե կարողանան գտնել Ֆորմուլա 1-ի հաջորդ հայ արշավորդին, ինչու ոչ։ Ամենին Why not? Ֆորմուլա դասի բազմաթիվ մրցաշավերի հաղթողը ցանկություն ունի այս մարզաձևի շուրջ համախմբել ոչ միայն հայաստանցի ավտոարշավորդներին։ Կարծում եմ, հայ ասելով պետք չէ սահմանափակվել միայն Հայաստանով, պետք է նկատի ունենալ ամբողջ աշխարհում սփռված հայերին։ Պետք է համախմբվենք, մրցարշավային թիմ ստեղծենք հայ վարորդներով, կանչենք հայ վարորդներին Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Ռուսաստանից, հայը մնում է հայ։ Նիկոլա Մինասյանն իր մարզական կարիերան արել է Անգլիայում։ Ֆորմուլա 3-ի բրիտանական առաջնության 7-ագի չեմպիոնը մրցումներին մասնակցելու համար շրջագայել է բազմաթիվ երկրներում։ Մտերիմ է Ֆորմուլա 1-ի բոլոր ժամանակների լավագույն ավտոարշավորդներից մեկի՝ արմատներով հայ Ալեն Պրոստի հետ։ Երբ առաջին անգամ հանդիպեցի նրան, ներկայացա, անմիջապես ուշադրություն դարձրեց ազգանվանս վերջավորությանը, իմացավ, որ արմատներով հայ եմ, ուրախացավ։ Միմյանց լավ ենք ճանաչում, բայց նա շատ հայտնի է ու երբեմն դժվար է լինում կապվել նրա հետ։ Ալեն Պրոստից բացի փորձեց հիշել այլ հայ մարզիկի։ Գիտեմ նաև Հենրիխ Մխիթարյանին, Արթուր Աբրահամին, բայց անձամբ չեմ ճանաչում նրանց։ Նրանց ելույթները բաց չեմ թողնում ու ընդհանրապես հետևում եմ ամբողջ աշխարհի հայերին, չէ՞ որ ցանկացած կետում կգտնես հայի։ Ֆուտբոլիստներից գիտեմ նաև Ջորկաևին, որը նույնպես արմատներով հայ է։
ինքը նրա ամենասիրելի զբաղմունքն է եւ մասնագիտությունը։ Ժամանակ չի կորցնում եւս մեկ շրջան անելու համար։ 42-ամյա ավտոարշավորդ իրեն երիտասարդ է զգում եւ սիրում է լիակատար ազատությունը ղեկին։ Վերջում խոստացավ, հենց այս պահից սկսում է Ֆորմուլա 1-ի հաջորդ հայ ավտոարշավորդի փնտրտուքը, որոնումը սկսված է։ Գրիգոր Ավետիսյան, Խաչատուր Եսայան, Ժամը լրատվականը։